Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Որ ինքը պետք չի որ ասի, որտեվ այնուամենայնիվ Ադրբեջանի Թուրքիայի հետ որոշակի հարաբերություններ ունի։ Իրանն ասում, եթե պետքա կոշտ Իրանն է կեցված դրսևորում, Իրանի այս վերջին հայտարարությունները կրկին անգամ սահմանների փոփոխության։ Այսինքն երկուսով համատեղ որոշակի պայմանավորված մեկը սա է ասում, մյուսը սա է ասում։ Ո՞վ է ստատուս քվոյի պահպանությունն է։ Ներքաղաքականին Ռուսաստանը սկզբունքորեն ընդունեք մեծ հաշվով, ի համար ամերիկյանի ընդհանրապես չի խառնվում, չի խառնվում։ Իր համար ներկայունությունը ապահովելու համար ներքաղաքականով ինքը չի պահում։ Ինքը փորձում է սաստել Ալիևին, որ կռիվ չունի, որտեվ կռիվ, բայց Ալիևին ասող կա, պատերազմ սկսելու իրավունք Ալիևը չունի, նա չի որոշում կայացնելու։ Կայացնում է դրսում, նվազագույնը երկու կուրատոր կան, երեք նույնիսկ կարելի ասել, Մեծ Բրիտանիա, Իսրայել և Թուրքիա։ Հիմա իրենք աշխատում են այս օղակները Ռուսաստանը, ճնշումները սրանց վրա է։ Եվ այդ ճնշումների միջոցով իրենք ամեն ինչ անում են, որ այստեղ կռիվ չլինի, որտեղ կռիվ եթե եղավ, օրինակ մեկ-մեկ օրինակ ես մտածում, ասում իսկապես Նիկոլին այս կռիվը ձեռա տալիս, ամենայն լրջությամբ ասում, բախումներ, ոչ թե սահմանային բախումներ, լայնածավալ ռազմական գործողություն, Նիկոլին ձեռա տալիս։ Եվ մեկ-մեկ մտածում, ասում, կարող է Նիկոլը այդ բզբզոցին, որ անում են ադրբեջանցիներ հետ, Ալիևի հետ պայմանավորվ 50%-ը դու ես եմ անում, ի դեպ ասեմ։ Նման դեպքեր եղել է, երբ որ մեր կողմից ա եղել սադրանքներ, ես դրա մասին բարձրաձայնել եմ ժամանակին, եւ փաստական, եւ գիտեի, ոչինչ չեմ ասում։ Հիմա Նիկոլին խաղացնելու արևմուտքը Նիկոլին ասում է պահում եմ, այնքան Նիկոլներ ասի պահում եմ, կարող է Սադամ Հուսեյնի գցում էր, պահ եկա, որոշումը կայացրեց, կոճակը սեղմեց, Սադամ Հուսեյնի հարցերը լուծվեց, նույնը Կադաֆի, ցանկացածին, ում արևմուտքը, որ որոշել ա, պետք գցի, գցում ա, այսինքն որպես օգտագործած էլ պետք։ Նիկոլը ասում է, ես էլի պետք եմ, խաղության պայմանագիր այսպես ասած, միայն ես եմ այդ ձևով ստորագրելու, Նիկոլը էդ ասում, պետքա… Դա չի աշխատում այլևս… Պետքա ռուսների հասցեին, հաչամ, ծղրտամ, վատ-վատ բաներ ասեմ, կսմիթանեմ, անեմ, այս վերջին շրջանում ինչ որ ինքը անում էլ է դեր անում, ասում են ինձ պահեք, ինձ պահեք, ինձ լավ տղա, ոչ Արմեն Գրիգորյանն է, լիքը խոցելի բաներ, բա որ երկու հատ վիդեոն գավ, համացանցում իրա զուգընկերոջ հետ ապրած օրերը, Հայկ Մարությանը ինչը, հա լավ, Հայկ Մարությանի վրա էլ, բայց ասում ես ուր Հայկ Մարությանում, ում կուտեմ, Հայկից հտարն չի մնա, մեծ հաշով եթե ուզում եք, Հայկ Մարությանը քաղաքականությամբ չի զբաղվել, Նիկոլը երբ որ թերթի խմբագիր էր Նոյի թվից, այդ մարդը ամեն դեպքում իրավիճակին գնահատում ունի, մտքեր ունի, կարծիք ունի, սխալը թե ճիշտ է, դա էլ հարցը, այսինքն Հայկն ու ինքը տարբեր քաշային կարգեր են, մյուսը ժիրոյն է ոգևորված։ Ես ասում եմ, Նիկոլ Ժիրոյին հունհուն կուտի, Ժիրոյից էլ բան չի մնա։ Եվ դրա համար ինքը ասում է, այն թեկնածուները, ովքեր որ կան, հարգարժան տիկին դեսպան, այդ թեկնածուներից ամենալավը ես եմ, առավել ես այն տղեն եմ, որ պատերազմից հետո պարտություն տեսա, բայց մնացի կանգուն, փաստ էսի չէ, կանգուն եմ, հա դուք պահեցիք, հասկանում եմ, խաղեր տվեցի, բայց մնացի չէ, հլե իմ տեղը որից մեկը լներ, տերամ քանի ժամ կդիմանա, բայց ես մնացի, հիմա ումա ինչ խապել եմ, գցել եմ, նվաստացել եմ, ինչ եմ արել, բայց մնացել եմ, փաստ մնում է փաստ։ Եվ ինքը դրա համար ամերիկան ասում է, ինձ եք պահում, որից մեկին չեք պահում, այդ պայմանագիրը ինչ հետ է կստորագրեմ, դրանց հետո եմ ես մնալու։ Առայժմ Նիկոլը էս է, որտեղ Ամերիկան ԱՄՆ-ը ասում է, դու արդեն են կարմիր գծերը, որը որ կար Ռուսաստանը, պետք խրամած սարկեց, ինքը այս վերջին 10-15 օրում խրամած սարկեց, իր հարցազրույցներով, այն բանի նախկին պորնը աստղ կար, այն էր ծղրտում Ռուսաստանի արտգործնախարարության վրա, գիտեք չո՞ւ մասնախոսքը, մի սարկի ամենահայտնի մասնագետ։ Ինչ է վերջ։ Ինչի՞ որ դա Նիկոլներ ասել, նայել ասել։ Դե ես ուզում ասեմ այդ մարդն էլի ինչ որ բան էլի դից։ Բայց հաճույքը Նիկոլն էլ չծղրտած լավովի վրա, ասեց ես։ Այսինքն ասած ինչ, եկեք ռեալ եք նայում, արձանագրում եք, ամենակարևորը ինձ համար երկու փաստ, մնացածը այդպես ածանցալ բաներ, փաստ առաջի։ Մեր ժողովրդին որքան էլ որ դատապետում էին, ասում են էսա, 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 նույն վարչական ապարատի։ Եվ որ ասում է, ես այդ վարչական ապարատը եւս մերոնք են։ Մեր հայրենակիցներն են, մեր արունակիցներն են, մեր ընկերներն են, մեր բարեկամներն են։ Փաստացի վարչական ապարատը քաջություն ունեցավ, չէ, գնալ, ոչ ամենը կարևորն է։ Սենց բան չի եղել, որովից է նախագահի ժամանակ, երբ որ վարչական ռեսուրսեր օգտագործվում, հլը թող փորձեր չգնար, սա փաստ է, չէ, մենք ընդունում ենք այս իրողությունը։ 300,000 ձայն Նիկոլը սենց երկնային մանանա, որ սենց նայել է, 300,000 ինքը ստեղ պիտի հավաքեր։
Ոչ մի 300 չհավաքեց, 75 հետ, 75-ից կեսից շատ էլ աղբանոց են գցում, գիտենք ոնց են նկարվել, այսինքն վարչական ապարատ իրան բոյկոտել է, ամենակարևոր փաստը սա է, և դրա համար եմ ասում, Նիկոլի քաղաքական կարիերայի գերեզմանի դագաղի մեխը խփեց վարչական ապարատը, էսի փաստա, երկրորդ փաստը, բացվել է Արցախ երկու կողմից, այո, Ադրբեջանի և Թուրքիայի, բերդ պտի չմտնի, և չել մտնում, այո, սա ամենակարևորն է, այսքան դեղի հայությունը երբ որ չմտներ, այդ հուսահատությունը անել անելի վիճակը, բնականաբար որիցը մեկին մենք բարոյական իրանք չենք ունենա մեղադրել, որ դուրս գային ընտանիքներով, հա, ինչպես ասած, բայց հիմա փաստա որ մտնում է, և նաև այո, միջազգային, եվրոպական երկրները ներգրաված, ամեն ինչ նորմալ է, ինձ որ մեկ-մեկ հարցնում են, ասում են, թե առաջին ռուսական մեքենան, որ ակնայով մտավ աղդամով, բա միայն ռուսականը սխի ռուսական, ամերիկյան, ֆրանսիական, մեծ բրիտանական, թող մտնեն, եվրոպական ցանկացած երկրի, հայ համայնքը հավաքի, մեքենաները լցնի, ի դեպ Ռուսաստանից ավելի հեշտ է եվրոպայից բեռները բերել, քան Հայաստանով, երբ որ ուղարկել, ի դեպ ասեմ ձեզ, այն Լարսի բանը, խցանումները եւ այն Ռուսաստան շատ ավելի հեշտ է, թող Ռուսաստանը բերվի, ուրեմն այնտեղ հայ մնալ, եւ ամենակարևորը, որ օգոստոսի 25-ը մեր ժողովուրդը կարծում եմ դեռևս հենա այդպես լավ չգիտի, ամենա որոշիչ օրերից մեկն է Արցախի նորագույն պատմության մեջ, որտեղ այդ օրը Ռուսաստան մահմտանգության խորհրդի նիստից նիստը բացեց Ռուսաստան նախագահը, հենց մեզ համար առերևույթ ինչ-որ բաներ խոսեց արտերկրում ապրող հայրենակիցներին օժանդակության մասին, ու մեկը դրանից 3 օր հետո փոխվում է խաղապահ զորախմբի հրամանատարը, եւս 2 օր հետո փոխվում է Արցախի նախագահ, այս շատ կարևոր է, մենք հասկանանք, որ Արցախում վիճակ է փոխվել, ինձ որ ասում եք հիմա ռուսները ինչ անեն, ռուսները բան չեն անում, բայց մեկ-մեկ ըլնում է, որ առանց բան անել, ուսս բաներ լարնում, և իրոք մեր ժողովուրդը, որքան է, որ դատապետում էին, ասում էին, մեր ժողովուրդը զոմբիա, ասողները հետ ես միշտ կռիվ էի տալիս, ասում են, մի վիրավորեք, ես էլ եմ այդ ժողովրդի զավակուր եմ, ինձ եք ասում, իմ հետ հաշիվ ունեցեք եթերից հետո, և խեղճանում են շատեր, նույնիսկ եթերում, մի ասեք, այ պահ եկա մեր ժողովրդի այդ վարչական ապարատին ճնշման պետ բանը մամլիչը առավելագույն չեղավ, իսկ առավելագույն չէր, ես չեմ բացառում, որ Միացյալ Նահանգների դեսպան ասել է, արա արդեն պերևորների մեջ ես հանգիցս թողում, արդեն գնում են, բայց իհարկե ուրիշ նպատակով, որ իրա հաջորդ թեկնածուին բերել, եսպես ասենք, սա այստեղ մի քիչ գրի պարտություն, ինչևէ, մեր ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարեց, վարչական ապարատը պետք է գնար ձայն տալ Նիկոլին, այդ թիվը մեծ 40-50-60 եւ չգնաց, այստեղ մենք կարող ենք գնահատել, այո, մեր ժողովուրդը ճիշտ որոշում կայացրեց, որովհետեւ մեկը բերան ավել պակաս չբացի մեր ժողովրդի ասեին, պահագայ այդ մարդը, որ իրան ազատ ընտրելու իրավունք տան, այդ մարդը իր խղճի մտոք, իր հավատքի, իր արժեամակարգի, իր նախնյաց ու ապագայի համար ճիշտ որոշում կայացրի, եւ այդ առումով մեր ժողովուրդը բաց ժողովուրդ չի, բոլոր ժողովրդների նման այնքանով որքանով։ Պարոն Նահապետյան, այսինքն այս արդյունքը Փաշինյանի համար կանխատեսելի է։ Ես կարծում եմ ոչ, գիտեք, ասենք այդ հիստերիկ խոսալը, ասենք այդ ժամանակ, որ ինչ որ ասֆալտ, հա, բորձուրներ, բան, այդ կարող էին խմածներ խոսում, ոչ թե ինքներ խոսում, խմածներ։ Իրենք, ես կարծում եմ, որ այստեղ, այո, որոշակի ինքը ճնշումներ դրսից, նախ ճնշումներ ա ունեցել, ամենայն հավանականությամբ, մեկ, երկրորդ կողքի խորհրդականները, քանի որ իրան նման դիլետանտ են, ինչպես ասում են, ճիշտ խորհուրդներ են տվել, սխալ, հիմա այդ սխալ խորհուրդների հետևանքով ինքը եկավ այս բանը, ինքը խելոք էր, ասել է սենց գրեք երկու ու փակցրեք, տեսել ենք, այո, խելքին աշե, այսինքն նախկինները, որ անում են, ես թվում էր, որ նախկինները, որ անում են, այդպես հենց ցանկանում են ու արվում է, հսկայական աշխատանք էր տարվում, որպեսի չերևա, որպեսի այսպես, որպեսի այնպես, ապացուղական բազա չլինի, որտեղ դրսի դիտորդներ կան, նախկինների հետևը պատերազմ կար, սովամահություն կար, ես չեմ, ես ասում եմ, որ նախկինները իրանց գործի մեջ պրոֆեսիոնալ էին, համ պատերազմի մեջ էին պրոֆեսիոնալ հաղթելու, հա, համ էլ երկիր կառավարելու մեջ, այդ կառավարման մեջ սենց էլեմենտներ մտնում է, այո, հիմա կարող է ճիշտ են, մի քիչ ավելի որ խորքերը գնանք և պարզվի, որ ենթադրենք նախկինների աշխարհակական որ կենտրոնն է իրանց ստիպել, որ այսպես լինի, և այդ ստիպելուն հակազդելու իրենք այլ մեխանիզմներ չեն ունեցել, ի դեպ ասեմ, չեն ունեցել այլ մեթոդներ, քան այս մեթոդով
հակազդելը, որպեսզի նրանց ուզած տեղնացուն չանցի, կարող է այդպես է, այսինքն մենք ինֆորմացված չենք ամբողջ խորությամբ, թե ինչու են նախկինը սա արել։ Բայց կարծում եք Փաշինյանը պլան բ չէ ունենա, այսինքն եթե ասենք ձախողվել կամ չգիտեմ, Փաշինյանը վաղվա օրվա պլան բ չունի, ուր մնաց դուք դից շատ հեռու։ Հա իր միկը սուր աշխատում, արթուն է եւ այլն, բայց կողքը մասնագետներ չունի։ Դուք ինձ ասեք հանրապետության Ամերիկա ասեցիք, Թուրքիա։ Բայց Ամերիկան հիմա իրան պետք է իրան խորհուրդ չի տալիս, Ամերիկան ասում է սենց պետք է անես։ Իսկ նախկինները երեք նախագահները թիմեր ունեին։ Վատ թե լավ, բայց լավ թիմեր ունեին, մասնագիտական տարբեր ոլորտների թիմեր ունեին։ Այդ մարդկանց կարծիքը հավաքում վերջնաշում գալիս էր նախագահների սեղանին, որոնք լսում էին։ Բայց ես ձեզ ասեմ, ոչ մի նախագահ այն ինչ որ ավելա այս ազգակործանը։ Ես չեմ ուզում այդ համատեմ։ Չէ կարող դրանից հետո երկու ամիս մնալ իշխանության, բայց ես մարդը տեսեք քանի տարի է։ Չմնաց պահեցի։ Պահեցի։ Ո՞վ է թերագնահատու։ Դուք ուզում եք ասեք Փաշինյանը այդքան խորքեր գիտի։ Փաշինյանի նայեք ասեմ էլի Փաշինյանը երկու Փաշինյանը ես շատ լավ գիտեմ Մուտիլովշիկ չկա խնդիրը Մուտիլով չեն Մուտիլովկեն չի խնդիրը Մուտիլովկեն չի նորից եմ ասում պարզ մարդը գիտելիք դի ունենա թիմ դի ունենա որ կարողանա հաշվի որ պետություն ուժային կենտրոնի ինչ ազում որ այդ ինչ պյանի սա գերծու շուստրությամբ գնում էր մեկի մի երկրի ղեկավարն ասում էր էսպես կանեմ գնում էր նույն հարցը վերաբերյալ մյուս ղեկավարն ասում էր հակառակը ու ինքը մտածում էր դե հիմա ես ցա ասեցի հետո վաններ ուժ բան կասեմ եկելա քարեր հաշվելու ժամանակ Ալևը որ զորքերը վերելա Ալևը եկելա ստեղ սպրոս անում ասում այն Պրագային որ խոստացել ես արա պիտի տաս այսպես շնորհակալություն ես լավ շնորհակալություն որ ողջ օրվա ընթացքում հետևում եք մեզ